Հարությունը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը ընդունել է Գերմանիայի Բունդեսթագի իրավական հարցերի հանձնաժողովի նախագահ Էլիզաբետ Վինկելմայեր Բեքերի գլխավորած պատվիրակությանը։ Վարչապետը շեշտել է Գերմանիայի աջակցությունը մեր երկրում ժողովրդավարական բարեփոխումների արդյունավետ առաջմղման, ինչպես նաև հարավային Կովկասում խաղաղության և կայունության ապահովման գործում։ Վարչապետը կարևորել է հատկապես կանցլեր Օլաֆ Շոլցի ներդրումը Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացում, ինչպես նաև ընդգծել նախորդ տարվա աշտանը Կրանադայում Կարակողմ հայտարարությամբ ամրագրված սկզբունքների կարևորությունը։ Զրուցակիցները քննարկել են նաև Հայաստան-Գերմանիա, Հայաստան-Եվրոպական միություն համագործակցության խորացման, Հայաստան-Ադրբեջան սահմանի Եվրամիության քաղաքացիական առաքելության գործունեության հարցերը։ Փետրվարի 26-ից 27 Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը աշխատանքային այցով գտնվելու է Ժնևում։ Նախարար Միրզոյանը ելույթով հանդես կգա ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի 53-րդ նիստի և զինաթափման համաժողովի բարձրաստիճան հատվածներում։ Կայանալու են նաև հանդիպումներ բարձրաստիճան գործընկերների հետ։ Արտաքին գործերի նախարարությունից հայտնում են, որ Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների պատվիրակությունների հանդիպումը տեղի կունենա փետրվարի 28-ից 29-ը Բեռլինում համաձայն Մյունխենում կայացած երկկողմ հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածության։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը ընդունել է Հայաստանում Քուվեյթի արտակարգ և լիազոր դեսպան Նուաֆ Ալ-Էնեզին։ Նախագահը մանրամասներ է հայտնել խաղաղության խաչմերուկ հայեցակարգի վերաբերյալ, որը ըստ նախագահի տարածաշրջանային խաղաղության և կայունության ամուր հիմք դառնալուց բացի ստեղծելու է նաև մեծ ներդրումային հնարավորություններ տրանսպորտային և լոգիստիկ ենթակառուցվածքների ոլորտում։ Հանդիպմանը մտքեր են փոխանակվել նաև երկու երկրների միջև ուղիղ թռիչքների իրականացման և մուտքի արտոնագրային ռեժիմի փոխադարձ ազատականացման հնարավորության վերաբերյալ, նկատի ունենալով այն, որ Հայաստանը ազատականացրել է Քուվեյթի քաղաքացիների մուտքը մեր երկիր։ Պաշտպանության նախարարության վարչական համալիրում մեկնարկել է Հայաստանի զինված ուժերի բարձրագույն և ավագ սպայական կազմերի հերթական ենթախմբերի ատեստավորման գործընթացը։ Հայաստանի պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը ևս մեկ անգամ ընդգծել է գործընթացի ներդրման կարևորությունը զինված ուժերում որպես բանակի մարտունակության բարձրացման առանցքային բաղադրիչ։ Խոսելով նախորդ տարվա ընթացքում ատեստավորված բարձրաստիճան սպաների դրական արդյունքների և քննական հանձնաժողովների առավելագույն օբյեկտիվության մասին, Նախարարը հույս է հայտնել, որ որակական այդ նշաձողը ոչ միայն պահպանվելու է, այլև ավելի է բարձրացվելու, ինչն էլ իր հերթին հնարավորություն է տալու ունենալ ամրակազմ, կեցվածքով ձիգ, մասնագիտորեն պատրաստված և առաջադրված խնդիրները լիարժեք կատարելու ունակ զինծառայողներ, որոնք իրենց արդյունքներով միաժամանակ դրական օրինակ են ծառայելու ենթակաների համար։ Փետրվարի 23-ին Հայաստան ժամանած Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն գրառում է արել X-ի իր միկրոբլոգում։ Ֆրանսիացի նախարարը լուսանկար է հրապարակել ծիծեռնակաբերդից, որտեղ նա այցելել էր պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանի և Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Օլիվիե Դե Կոտենիի հետ, հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Այսօր Հայաստանում խաղաղություն պաշտպանելը նշանակում է նաև հարգել Հայաստանի զավակների հիշատակը, որոնք հեռացել են իրենց երկրից Ֆրանսիային միանալու և այն պաշտպանելու համար, լուսանկարին կից գրել է Լկորնյուն։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը երկրորդ ընթերցմամբ քննարկել է վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրինագիծը։ Առաջարկվող փոփոխությունները վերաբերում են ճանապարհային երթևեկության կանոնների խախտման, հետևանքով նշանակված ստուգանքների և վարչարարության պարզեցմանը։ Կառավարության առաջարկով, հաշվի առնելով նաև պատգամավորներ Վլադիմիր Վարդանյանի, Արմեն Խաչատրյանի և Վահագն Ալեքսանյանի առաջարկը, առաջարկում է երկրորդ գիծ քաղաքացիների համար ավելի հասկանալի, երկրորդ գիծ կանգնելու համար տուգանային միավորը 0.5-ի փոխարեն նախատեսել 0.25, հաշվի առնելով ընդհանուր, այսպես ասեմ, ծանրաբեռնվածությունը և նաև վտանգավորությունը առարկի, բայց միևնույն ժամանակ պայմանավորվածություն ենք ձեռք բերել, որ խորհրդարանական վերահսկողության և նաև կառավարության կողմից օրենքի նախագծից հետագայում առաջացող պրակտիկայի վերլուծության արդյունքում արդեն կդիտարկենք ընդհանուր իրավիճակը և եթե կարիք լինի որոշակի շտկումների կամ փոփոխությունների ընդհանուր բալային համակարգում դրանք ապա կնախատեսենք։ Պարոն Թորոսյանի առաջարկն ենք ընդունել, հաշվի առնելով հանձնաժողովում տեղի ունեցած
ունեցած աշխատանքային քննարկումը, այս պայդրությամբ ապակիների կողային ապակիների լուսաթափանցելիության կանոնի խախտման համար նախատեսվում է միայն տուգանք, առանց տուգանային միավորի, բայց հաշվի առնելով առարկի հանրային վտանգավորությունը եւ նաեւ ճանապարհային երթևեկության անվտանգության տեսանկյունից այս առարկի կարեւորությունը, նախատեսում ենք, որ երկրորդ անգամ մի տարվա ընթացքում, երկրորդ անգամ կամ կրկին կատարելու պայմաններում սա կառաջացնի երկու տուգանային միավոր, այսինքն առաջին անգամ նախատեսվում է միայն տուգանք, երկրորդ անգամ եթե առարկը կատարվի, 29-ապատիկի չափով տուգանք կնախատեսի, որտեվ առավելագույն տուգանային տուգանքի չափը այդպիսին է, եւ 2 բալ տուգանային միավոր կլինի այս դեպքում նախատեսված։ Երկրորդ առաջարկը վերաբերում է հետեւյալին. Նախ տեխնիկական շտկում են կատարել եւ այստեղ չային ընդհանուր համակարգը վերաբերելի է բոլոր ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներին, մի քանի ճշգրտում են կատարել, որպեսզի որևէ շփոթ հանկարծ պրակտիկայում չառաջանա։ Ունենք, կհիշեք, երկու, այսպես ասեմ, բոնուսային համակարգի կիրառում, մեկը վերաբերում է էլեկտրոնային ծանոթություններին, որը առավելապես գործում է տեսալուսանակարահանման սարքերի միջոցով իրականացվող խախտումներին, որովհետև ծանոթությունը այդ դեպքում է գործում, եւ երկրորդը 15-օրյա ժամկետում տուգանքի վճարման կանոնին, հաշվի առնելով մեր ներքին քննարկումները ծրագրատեխնիկական լուծումներն ապահովող մասնագետների հետ, այս պայդրությամբ նախատեսված է, որ առաջին կոմպոնենտը 20%, այսպես ասեմ, ավելի պակաս տուգանքի չափը ուժի մեջ կմտնի մայիսի 1-ից, այսինքն մինչև մայիսի 1 մենք կհասցնենք բոլոր ծրագրատեխնիկական լուծումներն ապահովել, որպեսզի մեր քաղաքացիները օգտվեն նաև այս բոնուսային կոմպոնենտից։ Իսկ 30%, այսպես ասեմ, ցածր տուգանքը 15-օրյա ժամկետում վճարման, սա կգործի ստանդարտ օրենք ուժի մեջ մտնելու պայմաններում։ Այսինքն 10-րդ օրը, երբ որ օրենք ուժի մեջ մտնի, այս կանոնը ընդհանուր առմամբ կգործի։ Տիկին Սարգսյան, հաշվի առնելով հանձնաժողովի բավական արդյունավետ քննարկումը, ուզում եմ ընդամենը մեկ պարզ հարց։ Ասենք բոլոր առաջարկների հեղինակների անունները տվեցիք։ Ինչ որ այդպես բան կա, մենք որևէ դիվիդենդ ստանալու ակնկալիք չունենք, կարևորը օրենսդրությունը լավ լինի, որակյալ լինի, բայց տպավորությունը այնպիսին է, որ հատուկ չեք ուզում նշել Հայաստանի առաջարկները, որ ընդունվել են քննարկումների արդյունքներով։ Ես սակեստեմ ասեմ, որ իգիտություն բոլորին, որ այս նախագծի հետ կապված Հայաստան խմբակցությունը ներկայացրել է գրավոր առաջարկների փաթեթ, որոնց ճակատագիրը ես կներկայացնեմ հիմնական զեկուցողը, խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Մինասյան, որևէ ինչ-որ դիտավորություն չկար, ես ուղղակի հերթով առաջարկները հիշելով անցնում էի դրանց վրայով։ Հայաստան խմբակցության առաջարկները բոլորը ընդունվել են։ Ես իմ խոսքում հիմնավորումներին առադարձա, հաշվի առնելով այն հանգամանքը, որ դուք ձեր առաջարկներում էլ հիմնավորումներ ներկայացրել եք, բայց կառավարությունն ընդունել է առաջարկը, բայց այլ հիմնավորումամբ է ընդունել, դրա վրա կենտրոնացա, դրա համար չնշեցի առաջարկների հեղինակներին։ Հայաստան խմբակցության առաջարկները վերաբերել են պետական տուրքը առհասարակ օրենսդրական փաթեթից հանելուն եւ արձանագրության կոմպոնենտը պահպանելուն գործող օրենսգրքի տրամաբանության մեջ։ Երկու առաջարկներն էլ ըստ էության իրացված են նախագծում։ Մենք աշխատանքային քննարկման ժամանակ քննարկել ենք նաեւ մնացյալ առաջարկները համատեղ, թե լուսաթափանցելությանը վերաբերող, թե օրենսդրության սահմանված բարերին այդ առաջարկներն ընդունելուն, եւ միասին կոնսենսուս ունենք, որ դրանք բոլորը պետք է իրացվեին։ Շնորհակալություն բոլոր առաջարկների հեղինակներին։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը պաշտոնական այցով ժամանել է Իրաք Բաղդադի միջազգային օդանավակայանում, Հայաստանի նախագահին դիմավորել է Իրաքի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Ֆուադ Հուսեյնը։ Այս շրջանակներում Հայաստանի նախագահ հանդիպումներ կունենա Իրաքի նախագահ Աբդուլ Լաթիֆ Ռաշիդի, վարչապետ Մուհամմեդ Շիա Ալ-Սուդանիի հետ։ Հայաստանի նախագահը այդ այցի ընթացքում դասախոսությամբ հանդես կգա Բաղդադի համալսարանում, կայցելի նաև Էրբիլ, որտեղ հանդիպումներ կունենա Իրաքյան Քուրդիստանի շրջանի պատվավոր նախագահ Մասուդ Բարզանիի եւ Իրաքյան Քուրդիստանի շրջանի նախագահ Նեչիվան Բարզանիի հետ։ Վահագն Խաչատուրյանը հանդիպումներ կունենա նաև Իրաքի եւ Իրաքյան Քուրդիստանի հայկական համայնքների ներկայացուցիչների հետ։ Հայաստանի նախագահի պատվիրակության կազմում Իրաք են ժամանել նաև գործարարներ, որոնք կմասնակցեն գործարար համաժողովի։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հայտարարել է իր նվիրվածությունը Ռուսաստանին եւ պատրաստակամությունը միասին դիմակայելու ցանկացած արտաքին սպառնալիքի, միաժամանակ նշելով, որ Բելարուսը չի աջակցի Ռուսաստանի հետ միավորմանը, հայտնում է Բելտա պետական գործակալությունը։ Լուկաշենկոն կարծում է, որ Բելարուսը եւ Ռուսաստանը կարող են ավելի ուժեղ լինել որպես անկախ պետություններ։ Միջազգային մյուս նորությունները ներկայացնենք տեսաշարով։
Այսօր ուկրաինական ռազմաօդային ուժերը հայտնել են, որ Ռուսաստանը Ուկրաինայի ուղությամբ 14 հարվածային անօդաչու թռչող սարք է արձակել, ընդ որում հակաօդային պաշտպանության համակարգերը ոչնչացրել են 9 անօդաչու թռչող սարքեր, ինչպես նաև 3 կառավարվող հրթիռներ Խարկովի և Դնեպրոպետրովսկի շրջանների վրա։ Ռուսաստանը նաև 2 S-300 հրթիռ է արձակել Զենիթահրթիռային համակարգերից և 1 օդերկիր հրթիռ, հայտնում է Reuters-ը։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին առաջին անգամ հրապարակել է Ռուսաստանի հետ պատերազմում ուկրաինական կողմի զոհերի թիվը։ Նա հայտնել է, որ զոհվել է 31,000 զինվոր և ասել, որ 2024 թվականը վճռորոշ է լինելու հակամարտության ելքի համար։ Ելույթ ունենալով Կիևում, Ուկրաինայի նախագահը ասել է, որ Ռուսաստանը պատրաստվում է նոր հարձակման Ուկրաինայի դեմ, որը կսկսվի մայիսի վերջին կամ ամռանը, սակայն Կիևն ունի մարտադաշտի սեփական հստակ պլան։ Նա ևս մեկ անգամ կրկնել է, որ արևմտյան զենքերի պակաս կա։ Տեղեկացնենք, որ մոտ 20 եվրոպական երկրների ղեկավարներ այսօր կհավաքվեն Փարիզում քննարկելու Ուկրաինային արևմտյան աջակցության ուժեղացումը։ Այս մասին հայտնել են Ելիսեյան պալատից։ Համաժողովին, որը կբացվի Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու տեսաուղերձով, կմասնակցեն Գերմանիայի կանցլեր Օլաֆ Շոլցը, Մեծ Բրիտանիայի արտաքին գործերի նախարար Դևիդ Քեմերոնը, Իսպանիայի վարչապետ Պետրո Սանչեսը, Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյուտեն, ինչպես նաև սկանդինավյան երկրների առաջնորդները։ Միացյալ Նահանգները կներկայացնի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով պետ քարտուղարի օգնական Ջիմ Օբրայնը, իսկ Կանադան պաշտպանության նախարար Բիլ Բլերը։ Ուկրաինայի բնակչությունը հասկանում է, որ երկրի նախագահ Վլադիմիր Զելենսկին ստում է, երբ խոսում է հատուկ ռազմական գործողության ընթացքում 31,000 ուկրաինացի զինվորականների մահվան մասին։ Իր հերթին հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան. Ուկրաինայի քաղաքացիները Զելենսկու համար մարդիկ չեն, այլ միավորներ, որոնք կարող են օգտագործվել արևմտյան փողերը ստանալու համար, Telegram-ի երեջում գրել է Զախարովան։ Կարծում եմ, որ հենց դրանով է բացատրում այն փաստը, որ նա մի քանի անգամով նվազացրել է կորուստների թիվն, այդքան շատ մեռած հոգիներ թողնելով Ուկրաինայի զինված ուժերի շարքերում, որպիսի նրանք ֆինանսավորվեն, ու այդ գումարները Կիևի իշխանությունները կշարունակեն տեղափոխել արտասահմանում իրենց հաշիվների վրա, նշել է նա։ Հարավային Կարոլինայի հանրապետականների նախնական ընտրություններում Դոնալդ Թրամփը հեշտությամբ հաղթել էր միակ մրցակցին՝ Նիկի Հելին։ Սա նախկին նախագահի 5-րդ հաղթանակն է հանրապետականի թեկնածության համար պայքարում։ Հարավային Կարոլինայում նրան չխանգարեցին բազմաթիվ քրեական մեղադրանքները, ոչ էլ այն փաստը, որ նրա մրցակից Նիկի Հելին ինքն էլ նահանգի բնիկ է և 2 անգամ զբաղեցրել է նահանգապետի պաշտոնը, հաղորդում է BBC-ին։ 4-րդ անընդմեջ հաղթանակից հետո Թրամփի կողմնակիցները կոչ են արել Հելիին դուրս գալ ընտրապայքարից։ Այնուամենայնիվ ՄԱԿ-ում ԱՄՆ-ի նախկին մշտական ներկայացուցիչ Հելին խոսացել է պայքարը շարունակել առնվազն մինչև մարտի 5-ը, երբ 16 նահանգների հանրապետականները կմասնակցեն պրայմերիզներին։ Հելիի խոսքով ինքը չի առաջնորդվում սեփական քաղաքական հավակնություններով և չի հրաժարվի պայքարից, երբ ամերիկացիների մեծ ամասնությունը հավանություն չի տալիս ոչ Դոնալդ Թրամփին, ոչ Ջո Բայդենին։ Ալլա Ղալաչյան, Հորիզոն։ Երևանում նախորդ շաբաթվա ընթացքում 2 օր աղբահանությունը իրականացվել է էապես պակաս աղբատարներով։ Այսօրվա գործակարգավարական խորհրդակցության ժամանակ խոսել են պատճառներից և անելիքներից։ 2 օր աղբահանությունը Երևան քաղաքում իրականացվել է էապես պակաս 25 աղբատար մեքենաներով, ինչի համար հայտնում ենք երևանցիների ներողամտությունը։ Մեքենաների խափանումներն ունեցել են մի շարք պատճառներ, բայց դրանց գլխավորը եղել է Նուբարաշենի աղբավարի ճանապարհի դժվարանցանելի լինելը, որտեղ խափանվել է մեր աղբատար մեքենաներից 10-ը։ Մեր վարպետների ավտոմեքենաների վերանորոգման ծառայության իրականացնող ընկերության ջանքերով վնասված ավտոմեքենաների զգալի մասը շատ կարճ ժամկետում վերականգնվել է, և այս պահին աղբանությունը Երևան քաղաքում իրականացվում է 34 աղբատար մեքենաներով։ Մեր կողմից պլանավորվել է 1-ամսյա ժամկետում ավտոմեքենաների ամբողջական վերանորոգման շնորհիվ աղբատար ավտոմեքենաների թվաքանակը հասցնել 45-ի, եթե աշխատանքների ընթացքում առկա տեխնիկան, տեխնիկական միջոցները լուրջ վնասվածքներ չստանան։ Ես կարաչարկեմ պան Կարոյան, մոտ մի 8 ավտոմեքենայի մրցույթ հայտարարենք առանց ֆինանսական միջոցների, որպիսի մենք միշտ ունենանք մեր, այսպես ասած, չափականակ ավտոմեքենաների, որոնք որ ուղղակի չեն սպասարկում, այլ ծայրահեղ անհրաժեշտության դեպքում են միայն դուրս գալիս։ Շատ բարի պարոն քաղաքապետ, այս պայմանությամբ մենք ունենք 6 հատ մեքենայի ձեռքբերման արդեն իսկ պայմանագիր, լրացուցիչ 4-ը արդեն գնումների հայտը արդեն ուղարկվել է, որպեսզի գնումների պլանը փոփոխություն իրականացվի։ Ինչ մեքենաներ են դրանք։
4-7 մեծ մեքենա, չէ, չէ, 6-7 որ ասեմ, 6-7 4-7 մեծ 19 խորանարդ մետրանոց եւ 2 հատ 12-ից 13 խորանարդ մետրանոց. Ինչ մագնիշա հաղթող կազմակերպությունը մատակարարել է չինական հովո մագնիշի ավտոմեքենաները, որոնք որ կարծես թե պիտի որ իրանց արդարացնեն Երևան քաղաքում։ Շատ բարի, հովուներին հաջողություն ենք մաղթում։ Այսքան այժմ, կհանդիպենք ժամը 20-ին։